Hinderdan kauft man es gar nicht kann nicht. Dürft mich weg jetzt das Fahrrad. Nein, damit wollte da was. Ja. Ճշնաշատ ես 20 տարվա փաստաբան եմ։ Ձեր փորձագիտական կենտրոնը շատ լավ գիտեմ, ու շատ լավ գիտեմ ինչպես եք դուք թարգեթավորում, ընդ որում բազմաթիվ քրեական գործերը, դեռ չկա քրեական գործ, որը ձեր պատկերները բացել չնկարեմ։ Որով այսպես եք պատկերավորում, դուք երբեք չեք իրականացրել։ Երբեք չեք իրականացրել, նման պատկերավորում։ Պատկերավորման գրվել է գրավում էի ես դաս։ Ոչ, թելի վիճակը։ Այսինքն դուք միշտ անցկացնում եք թելը այս ոնց որ էս թելն անցկացված, հա, տեսնում եք։ Այսպիսի բան երբեք չեք անի։ Որպեսզի պատտածնեք թելը, երբեք չեք անի։ Այդ երկու ու պատարը։ Ընդ որում Արգելիլը դան պատահական չէ, որ մենք ասում ենք, որ իրողեն ապացույցները պետքա զննվեն նույն օրը։ Եվ պատահական չի, որ հատուկ էս իրողեն ապացույցը թողնվել է և զննվում է։ Չի թողնվել, իրողեն ապացույցը ՊԿՎ-ը բարձր է, մեզ որ չի ըլլ, թե չէ իրողեն նույն օրը։ Եմ Հարգելի դատարան, այդուհանդերձ, ցանկացած դեպքում թե ոնց ասապատիտավորված, և նույնա, պետք է գոնե գործակիցները տեղեկացված լինեն, որ թելով չպիտի փաթեթավորում իրականացնեն, որտեղ ցանկացած դեպքում, երբ որ թելով փաթեթավորում է իրականացվում, դա հնարավորություն կա բացելու։ Նույնիսկ այս պայմաններում, երբ որ սա պատկերված է, հիմա դուք ուշադրություն դարձրեք, այս մի թելը ուղիղ է գալիս, և այս թելն էլ կարող է անջատվել։ Ընդ որում ասեմ Հարգելի դատարան, որ հիմա արդեն իհարկե անիմաստ է, որ որտեղ ամենակարևորը հիմա կլինի մեջի բացված է, հիմա չխրճեմ ժամանակ, բայց այս նույն թելը կարող ենք տակացնել, և թեկուս պտտեցված է, հանը կուտակի։ Եվ որ ինքը տակացվում է, ձգեք դուրս ագալու, հետո հաջորդում նույն է, ձգեք դուրս ագալու։ Բայց նորից ձեր ուշադրությունն եմ վերաբերում, դուք քրեական գործերով զբաղվող դատավոր եք, կարծում եմ, որ ինքներդ էլ բազմաթիվ քրեական գործերով հիմնականում է դեմոսիկանության համապատասխան քրեական կենտրոնն ապատարում փորձագործությունները, դուք էլ կարծում եմ համոզված եք, որ նման փաթեթավորում իրենք երբեք չեն իրականացնում, այդուհանդերձ նույնիսկ այս պայմաններում այս փաթեթն էլ նա բացել առանց մնացել։ Կներեք Հարգելի դատարան, ես չեմ ասում ես ինչա կատարում Հարգելի դատարան, ներողություն, հա, ուրեմն նայեք ինչա արված, ուրեմն այս կնիքը դրված այս մասում, հա, այստեղ եթե դուք ուշադրություն դարձնեք, բավականին երկար տարածություն կա, ու այստեղ ոչ մի բան արված չի էլի, այսինքն այստեղ հիմա կարող ենք ուղղակի արձակել սա, բացել, ես կնիքը չվնասել, ուղղակի բացել տոպտակը, մեջի թանել, հետո դնել, հետո էլի ես ամեն ինչ ուղղակի այստեղ ձգելը վերջացնել, այսինքն այստեղ փաթեթավորման մասին խոսակցություն ուղղակի ավելորդ է ասել, որ սա փաթեթավորված է։ Համենադեպ սարդանալով քարտը համբնաս է, ուրիշ ծանկացար պատետ կբացվի, մեջ է, կերիսը։ Երին կա մեջ է, չէ։ Ուրախ է լիկ։ Կերիսը բացեմ նախին պատետների մեջ պետք է որ մինք։ Նախին պատետը որ մինք։ Այդ տանցքոր պատետները որոցին է, բացեմ գրանցին է։ Սա ես ենք։
Հայտարարել ես խնդրում եմ այդ իրան ամբացույցը վերից երկրորդագետի մոտ բարձրանալ։ Որը։ Չգիտեմ, որ ինքը ասում է, պարսոցներից դիտե միջերի։ Կոնկրետ չեմ հիշում, կոնկրետ որի մեջ կարա լինի, բայց ի՞նչ է։ Դե հիմա ձեր մոտից եկած ցանկացած բոլոր փաթեթները կբացեմ, դուք խնդրում եմ այդ քնիկները դիտեք, հա դրա մեջ։ Համենայն դեպս խնդրում եմ արձանագրեք արգելի դատարան, որ քնիկ մեջը չկար, այսինքն քնիչների կողմից կմտած է քնիկը, որը դրամադրվել է հետո փորձագետներին, առավելես այնտեղ պետք է լիներ մի քանի, որտեղ մինչև ձեզ փորձագետությունն եղել է, թե առաջինը դուք եք կարել չնիկից։ Մենք եմ ակի գործով նայք, ես առաջինը մեր մոտ է։ Ամեն են դեպս որև է կնիք մեջը չկա։ Չկա։ Ոչ պորտագիտական կենտրոնի, ոչ քնիշների կողմից։ Լոթար պարոսն շոտ ես զրակալության ալտաճանը։ Հանուստից ձերբ է դա։ Հանուստից ձերբ է դա։